Բարի լույս, սիրելի հայրենակիցներ։ Ինչպես խոսք էի տվել ՔՊ-ական թալանչիներին, որ առավոտ շուտ ես 9:30 ուղիղ եթերում եմ լինելու և սկսելու եմ բացահայտումների շարքը, Տիգրան Ավինյան, սա քեզ ա վերաբերվում։ Սիրելի հայրենակիցներ, ԱԱԾ-ի, դատախազության, այն մնացածին, որ հրավիրել էի ուղիղ եթեր, միգուցե մի չմիանան, բայց հետո կդնեն կնայեն, ընդունեք նաև հանցագործության մասին հաղորդում, թե ինչպես են ՔՊ-ականները թալանում ժողովրդին։ Ուրեմն տեսեք, սիրելի հայրենակիցներ, ինչա տեղի ունենում։ Երևան ավտոբուս ՓԲ-ն անցկացնում է մրցույթ, ծածկագրի համարը հրապարակում եմ, որը նշել եմ նաև որպես վերնագրի մեջ, ԵԱ ՄԱԱ ՊՁԲ 26/25 ծածկագրով մեկ անձից գնման ընթացակարգով ձեռք ա բերում դիզվառելիք Երևան ավտոբուսի համար։ Բնականաբար շատերդ կասեք, նորմալ ա, ձեռք ա բերել մարդը, բա պիտի ավտոբուսները շահագործվեն, թե չէ։ Ինչն ա հետաքրքիր, էս թալանչիները ձեռք են բերում դիզվառելիքը 1 լիտրը 545 դրամով։ Առաջին հայացքից կասեք, ինչ ա եղել, բայց եկեք հիմա էս հարցի պատասխանը ստանանք։ Տիգրան Ավինյան, այդ որ մեծաբերանությամբ ես զբաղվում, մի քանի անգամ քեզ ասել եմ, որ որտեղ որ ես եմ լինում, թող գնա։ Մենք մեր համար հանգիստ նստած սոխ ու հաց էինք ուտում, քարոզարշավ էինք անում մենք մեր համար հանգիստ, խոսում էինք քո ստախոսությունների մասին, որ բաներ ես խոսացել, գցել ես ոտից սուտ ես խոսացել, մեկ էլ սենց օդից եկար ընկար ջեբներս, էլի։ Հիմի շատ ուղիղ հարց եմ տալիս։ Ժողովուրդ, նայեք, սրանք թալանչի են, ինչ են արել։ 1 լիտրի գինը ձեռք են բերել 545 դրամով, այն պարագայում, երբ որ քաղաքի բենզալցակայաններում 1 լիտր դիզվառելիքը վաճառվում է 510-ից 520 դրամ։ Այսինքն, առաջին քայլով արդեն իրանք մոտավորապես 35 դրամ ավելի թանկ են ձեռք բերել։ Բայց ի՞նչն է հետաքրքիր, երբ որ դու մեծածախով ես ձեռք բերում, մեծածախ ձեռք բերելու պարագայում առնվազն 15-ից 20% ավելի դու էժան ես ձեռք բերում։ Ցանկացած տիպի դիզվառելիք։ Դա ես ասում եմ որպես ընկերության տնօրեն, որը ձեռք է բերում և դիզվառելիք, և բենզին է ձեռք բերում։ Այսինքն, ինչ է ստացվում, որ այս մարդիկ առնվազն 1 լիտրը, 1 լիտրը ձեռք են բերել շուրջ 120 դրամ ավելի թանկ։ 1 լիտրը, 500 000 լիտր ձեռք են բերել իրենք դիզվառելիք, շուրջ 120 դրամ ավելի թանկ։ Այսինքն, մոտավորապես 60 միլիոն դրամ մի ավտոբուս, մի ավտոբուս կամ մի ավտոբուսից ավելի շատ թանկ են ձեռք բերել։ Հիմա իմ հարցը շատ ուղիղ ձեզ է, էս թալանչիություն ա, թե չէ։ Այդ ընկերությունն ով ա, չգիտեմ էլ այդ ընկերությունն ով ա, որ այդ ընկերության համար ձեռք եք բերել։ Կարող վերջում պարզվի, որ ուղիղ աֆիլիացված ա ձեր հետ էս ընկերությունը։ Չէ, շատ ուղիղ հարց եմ տալիս։ Երբ որ շրջում ես քաղաքապետարանի կողքով, մեկ է սենց հեռվից շշնջում են ականջի, ասում են, բա իմացար ես վերջի թալանչիությունը։ Տիգրան Ավինյան, շատ ուղիղ հարց եմ քեզ տալիս, պատասխան տուր, գլխավոր դատախազություն, քննչական կոմիտե և մնացած տեղ, պատասխան տվեք, ինչպես ա ստացվում, որ մայիսի 6-ին անցկացվում ա մրցույթ, մրցույթի տվյալները հրապարակել եմ ձեզ, մեկ անձի գնման ընթացակարգով և շուրջ 120 դրամ ավելի թանկ գնով ձեռք ա բերվում դիզվառելիք երևանցու հաշվին, մեր ժողովրդի հաշվին։ Պատասխան տուր, էս թալանչիություն ա, թե չէ։ Դա մեկ։ Երկրորդը, Տիգրան Ավինյան, այդ բացահայտումների շարքը որ գնում են։ Մի հատ ձեր բիրիկ հավաքվեք ՔՊ-ականներով, ձեր պղպջակից դուրս եկեք ու ասեք, այն ավտոբուսների մեջ հիշում եք, ժողովուրդ, այն կոպեկները, որ տանում գցում ենք, այն մանետնիկները, որ կար, դրա շուկայական արժեքը, որ նայում ես, մի 30-35 հազար դրամ ա շատ-շատ։ Էս մարդիկ շուրջ 130 հազար դրամով, եթե ճիշտ եմ գինը հիշում, տվել առել էին։ Ու գիտեք ով էր այդ ընկերության տնօրենը։ Նիկոլ Փաշինյանի ղեկավարի, աշխատակազմի ղեկավարի Արայիկ Հարությունյանի տեղակալի ծառայի ամուսինն էր։ Տենց էին ասում, ու տենց է չհերքվեց այդ փաստը։ Տենց է չհերքվեց այդ փաստը։ Էսի գիտեք որ տարբերակն ա, որ ՔՊ-ականներն իրանք թալանում են, շարշուրն անում են, գցում են մյուսի վրա, խոսում ես մանկապարտեզներից։ Դե բռնվի, հանգիստ նստի ու հաճույք ստացի բոլոր ԿՊ-ականներ, թե ոնց եք մանկապարտեզներն ավիրել Երևան քաղաքում, թե ոնց եք 8 միլիարդ դոլար պարտք վերցրել, դուք 8 միլիարդ դոլար պարտք եք վերցրել 8 տարվա մեջ ու Երևանում ոչ մի նոր մանկապարտեզ չեք կառուցել, զրո նոր մանկապարտեզ։ Բացահայտման արդյունքում այս ինչը որ ձեզ հրապարակեցի, սիրելի հայրենակիցներ, ակնհայտ է դառնում, որ իրենց ծանոթ բարեկամներին ենթադրյալ իրանք 1 լիտր դիզվառելիքը ձեռք են բերել շուրջ 120 դրամ ավելի թանկ։ Ու հիմի շատ պարզ հարց է, եթե սա հովանավորչություն չի, թալանչիություն չի, բա ի՞նչ է։ Բա ի՞նչ է։ Տիգրան Ավինյան, քո ենթակայության տակ Երևան ավտոբուսն ու Երևանի քաղաքապետարանը ոնց է իրան թույլ տալիս մեկ անձի գնումով շուրջ, նորից եմ կրկնում, 120 դրամ ավելի թանկ գնով ձեռք բերել։ Շատ հետաքրքիր է։ Կարող է վերջում էլի այդ նույն կապիկությունն անեք, ասեք, նախկինների հետ կապված էր այդ ընկերությունը, գիտեք։ Այդ ենի է, երբ որ գնում ասֆալտը քանդում, ասում եմ, փոշու ցեխի մեջ ասֆալտ եք անում, անթույլատրելի է, այս մարդիկ ինձ ասում էին, գիտությունների թեկնածու մարդ ես, ամոթ չի գնում ասֆալտ ես քանդում, երբ որ անձրևը գալիս է, ձյունը գալիս է, ասֆալտը քանդվում է, իրանք էլ փողը տալիս են, ընդունում են, հանձնումը լինում, ասում են ամեն ինչ թույն է, վերջում էս քանդվում, ասում են նախկիններին է։ Բա որ քննադատում եք ժամանակ դուք ուր եք։ Հիմի նույն բանն էս է, ժողովուրդ, շատ ուղիղ ասում եմ։ Էս մարդիկ միայն մեկ գնման ընթացակարգով շուրջ 60 միլիոն դրամ, շուրջ 60 միլիոն դրամ գրպանել են։ Փաստերը դա է խոսում։ Փաստերը դա է խոսում։ Ասում ես սովորաբար, երբ որ մեծածախը ձեռք եմ բերում, ժողովուրդ, մեծածախը ավելի էժան է լինում։ Բայց իրանք նույնիսկ մանրածախում բարոյականության աստիճան հասկացեք, էլի Երևանի լցակայաններում դիզվառելիքը վաճառվում է 510-ից 520 դրամ, իրանք ձեռք են բերում մեծածախով, բիրիքով մեծ քանակի դիզվառելիք 500,000 լիտր շուրջ, թե ավելի շատ, թող իրանք կանգնեն ասեն, ու իրանք նորից եմ կրկնում, դա ձեռք են բերում ավելի թանկ։ Այսինքն փոխանակ դա ձեռք